Այսօր ես տաքսիով որ գալիս էի, տաքսու վարորդը ասեց, իհարկե նիկոլական չէր բնականաբար, ամեն երկրորդ խոսքն էլ հայհոյանք էր ու այս մարդը ասում է ինձ սարքել է այս մարդը բանը փողոցային, հա, մենք դրա մասին էլ ենք խոսում, շատ կիրթ մարդ էր, որը հիմա դե բախտի բերմամբ հիմա տաքսի է վարում եւ ասեց, գիտեք, նստում են մարդիկ, ովքեր որ սրան անիծում են, այս 3 տարի ասում է անիծում են ու երբևէ ասում է առավոտից երեկո քշում եմ, մեքենա եմ վարում, ասում է, ու չի եղել, ասում է, մի հոգի, որ նստեր ու ասեր, գիտեք ինչ, Նիկոլը իմ փրկիչն է, այն որ մեկ-մեկ հումոր ենք անում, հա, կինը ինչ օրը պիտի ընկած լինի, որ Նիկոլին ասի դու իմ սրտի կամ դու իմ երազանքների տղամարդն ես, այսինքն ինչ խղճահարության մեջ, ինչ գետնաքարշ վիճակում պիտի լինի կինը, որ նման բան ասի, որովհետև այս մարդը ոչ տղամարդու ֆասոն ունի, ոչ մարդու ֆասոն կա, ոչ մարդկային կերպարանք կա։